Ուզում եք իմանալ այն վայրը, որտեղ նույնիսկ ամենաչարաճճի ու անկարգ երեխան դառնում է ամենախելոք և հետաքրքրված։ Այս վայրը գտնվում է Երևանում, Հաղթանակի զբոսայգում։ Սա Դինոպարկն է։ Հենց մուտքից արդեն իսկ պարզ էր, որ դինոզավրերը այստեղ շատ իրական են։ Դրանք հսկայական են, շարժվում են, թարթում են աչքերը և արձակում են այնպիսի ձայներ, որ երբեմն իմ համար էլ վախենալու էր։ Իմ երեխեն սկզբից բացարձակ չէր ցանկանում մոտենալ և նայում էր միայն հեռվից, չնայած որ այդ ընթացքում շարունակ քայլում էր ինձանից կպած։ Դինոզավրերի ցուցադրված տեսակները այստեղ շատ են և յուրաքանչյուրը ունի իր անունը։ Տարածքում նաև կան ջայլամներ, փոքրիկ խաղահրապարակ դինոզավրերի տեսքով, դինոզավր, որի միջով կարող ես անցնել ինչպես թունելի միջով, և ավազային գոտի։ Ամենահետաքրքիրը մեզ սպասվում է վերջում, քանի որ ելքը անցնում է խանութի միջով։ Խանութում ներկայացված է դինոզավրերի թեմայով ապրանքներ, այնպես որ իդեալական տեղ է երեխաների համար։ Դուք երբևէ եղե՞լ եք այստեղ։ Եթե ոչ, պահպանեք լոկացիա։